X-Factor her usta show i varjev an muranari qëror tjetër e shërgjeni lësuneri pulle, mutenu me e vërtin. Ajësor lësuneri berqin orde. Tas një kiri të sërneq, ajësor kënër kënën zhuri e në të mënërin jev këporcën e pësucel, bor në këgëcum i rënd stekhnunen. Parëtës. Parëtës. Vohqin. Kënër kënëk? Armen Badalian, 36 tarekan. Porteritës. Եչ միացին քաղաքից, բայց ապրում եմ վաղուց Երևանում։ Արմեն Բադալյան, ծնվել եմ Էջմիածնում, տարիքս 36 տարեկան, ավարտել եմ Երևանի պետական կոնսերվատորիան, Կոմիտասի անվան։ Աշխատում եմ օպերային թատրոնում որպես մեներկիչ։ Համարյա թե մի անգամից սկսել եմ, ընդունվել եմ, բայց մինչև այդ ընթացքում էլ, քանի որ շրջանից եմ եւ աշխատել եմ եւ սովորել եմ, այնց եղել են դժվար օրեր, բայց ոնց Համոսահյանն ասում, դա սուրբ տանջանք է, որովհետեւ ինձ եղել է եւ փորձ եւ հաճույք։ Մի ընթացք 2 տարու չափ աշխատել եմ Ռուսաստանում, Վոլգոգրադի թատրոնում, մուզիկալ թատր, նորից որպես մեներկիչ։ Հետո ետ վերադարձանք, որովհետև կարոտը, հողնու ջուրը արդեն շատ էր ձգում, շատ դժվար էր, համեմատեցինք զոհաբերությունները և առավելությունները, հասկացանք, որ մեր տեղը մեր հողի վրա է, որովհետև կինս էլ է երգչուհի, ու միասին պրեմիերաներ ենք երգել, տենց շատ համերգներ ենք ունեցել, հայկական այդ միության ապշինայի համար շատ լավ տենց գործեր ենք արել, հայամետ, այստեղ հիմնականում երկրորդական դերերով եմ հանդես եկել, գլխավոր միայն Սարո, որը նաև կնոջս հետ ենք կատարել, Սարո Անուշ։ Ընկերներ ունեմ, որ իրենք չասեմ ստիպեցին, բայց համոզեցին, որ ասենք դու օպերային երգիչ ես, այդ ցույց տուր, որ ժողովրդական էլ շատ սիրում ես, բավականին տեղյակ ես, կամ էստրադային, ինչու ոչ, հետո ասենք հանրությունը էլ ավելի լավ կճանաչի, կամ դու ինքդ քո ուժերը իմացիր, սենց ընկերս շատ մի քանի անգամ առաջարկեց ու վերջի օրը, վերջի պահին եկել հասցրել եմ իր ուղեկցությամբ։ Իսկ ինչ եք ուզում այսօր երգել։ Այսօր կլասիկ էստրադա կլինի Ալեսանդրո Սաֆինայի Լունատուն, հետագայում որ առաջ կգնա։ Իսկ դուք օպերայում եք երգում։ Այո։ Ինչ եք երգել օպերայում, ինչ արիաներ։ Հիմնականում սիրածս դերերից ու ոնց որ ֆիշկա, դա Սարոնը։ Եվ բախտ եմ ունեցել, երգել եմ կնոջս հետ, Անուշն էլ կինս է եղել։ Այո, հրաշալի։ Եթե հետաքրքիր է, կարող եմ ֆոլկլորից մի բան ցույց տալ, ոնց կկամենաք։ Ձեր հիմնական երգը երգեք, հետո եղավ, սիրով կլսենք արիայից։ Porto per poeti che non scrivono e che
ti sono quanti che risuonano, desideri che attraverso i secoli, tan sol canto tanto per raggiungerti, porto per poeti che non scrivono, e che loro se lo speso perdono, tua coli sospiri. Գարիկովակի Սաֆինայի տես մեծ իրար չի, բայց ինձ թվում է հավանեց կատարումը։ Բրավո։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ հենց հիմա այն պահն է, որ դուք ներկայացնեք մի կտոր շատ գեղեցիկ ձեր ցանկացած արիայից։ Տանը սիրան լուսա եկալ, սոր մին կորը վեր վարամին, գիտա սրտես լուս եկալ, հորահո, ապան մատախ, ապունդալուն կուչիր հոտախ, հո արահո, հո, հո, ես ձեզ ասում եմ այո։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ շատ։ Ոնց ասեց դուսա եկալ, ասեց անցելա։ Իսկապես առաջին երգում դուք ցույց տվեցիք այն ինչ որ արել եք այս ամբողջ տարիների ընթացքում, վստահ եմ որ ավելի լավ կարող եք անել, հիմա ուզմունք եւ այլն ինչ որ բաներ խանգարում էին, բայց երկրորդ երգը ստիպեց նույնիսկ փշաքաղվել, այնպես որ շնորհակալություն ձեզ, ես սրտանց ասում եմ ձեզ այո։ Շնորհակալ եմ շատ։ Ձեզ կարելի անվերջ լսել, անվերջ երկրորդ ժանրի մեջ դուք հիասքան չեք, որտեվ այնպես կատարեցիք, խոսքեր չկա, ես վերին կանում ասում եմ ձեզ շնորհակալություն, այո։ Շնորհակալ եմ խոնարհումով։ Արմեն ջան, անկեղծ ասեմ, այդքան չեմ հասկանում ընկերներիս այս ռեակցիան ինչից է գալիս։ Առաջին երգով եթե միայն բավարարվենք, ես երևի շատ դժվար կասեի այո, երևի նաև ոչ էի տրամադրված, որովհետև երբեք չեմ հասկացել այն երգիչների, ովքեր երգը ընտրում են մենակ կրկներկերի համար, որտեվ առաջին երգի մեջ բոլոր տուները, կուպլետները, ասվածները, բոլորը ուղղակի դա երգել չէր, դա ոնց որ համբերեիք, մինչև կրկներկը գար, մինչև կրկներկին սկսեիք նորմալ երգել։ Սա տպավորությունս առաջին երգից։ Երկրորդ երգը փոխեց առասարակ ամեն ինչ, երկրորդ երգի համար բրավո, ես ձեզ ասում այո։ Շնորհակալ եմ։ Thank you.
Գարիկի կարծիք հետ համաձայն ես։ Դե ճիշտ է, հուզմունք կա, բան կա, բայց այդ երգի կառուցվածքն էլ տենց էր, հետո ես կտեսնեմ ինչ նախասիրություններ ունի, ինչ պահանջ կա։ Հետաքրքիր եւ աուրայա եւ փորձություն չասեմ էլ ես այս ամեն ինչով անցնելը շատ հետաքրքիր է, շատ ուրախ եմ, որ մասնակցություն ունեցա եւ առավել եւս որ անցել եմ կկրկնվի, ընկերներս ասենք առաջարկեցին, ես էլ շեի պատրաստում, ընկերներից էլ շնորհակալ եմ։ Այսօր ժյուրիի անդամները կլսեն նաեւ խմբերին, որոնք այս եթերաշրջանում տարբեր են, վառ եւ տարբերվող։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ողջույն։ Ողջույն, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ։ Լավ։ Ներկայացրեք մեզ ձեր անսամբլը, որտեղից եք, ինչ առիթով եք։ Ալտերնատիվ ռոք խումբ Սլավոնական համասարանից։ Մենք ծանոթ ենք իրար հետ։ Իմ կարծիքով այո։ Steps Band, իմ անունը Սահակ։ Մեր բենդի այսօր ոչ ոչ սաստավում ենք, ճիշտ ասած, բենդը կոչվում է Հայջի։ Ալտերնատիվ ժանրի մասին էր, թե անունն է ալտերնատիվ։ Անունը։ Անունը, իր ժանրը։ Ջազ, բլյուզ, բլյուզ ռոք մաքսիմում։ Հեղինակային երգեր են հայերեն այսօր։ Տարբեր, նույնը ալտերնատիվ փոփ, փանկ, ռոքային մոտեցումով կներկայացնենք։ Ինչ եք ներկայացնելու։ Imagine Dragons-ի դիմասը։ Որոշել ենք կատարել Bill Withers-ի Just the Two of Us գործը։ Տեսնենք ինչ կստացվի։ Քան ժամանակում եք փորձարել ես երգը։ Երևի մի ամիս։ Մի ամսի համար օրինակ քիչ փորձ է իրականում։ Ես ուզում եմ առադառնալ քո ձայնին, որովհետև բավականին հետաքրքիր տեմբր ունես։ Բավականին հետաքրքիր ես երգում եւ բոլորդ ինձ համար, չգիտեմ, առանձին բավական հետաքրքիր կերպարներ եք։ Դա շատ ծանր ռոք է լինել, ժող։ Ալտերնատիվ կարծիքներ ունեմ ես ես ելույթից հետո, անձամբի մասին բնականաբար խոսքը, хорошая форма, но мало содержания. Just the two of us, we can make a deal, we try. Just the two of us, just the two of us, just the two of us, building castles in the sky. Just the two of us, you and I, you can dance if you want. Just the two of us, the castles in the sky. Just the two of us, just the two of us, just the two of us, building castles in the sky. Just the two of us, you and I, just the two of us, you and I. Ես տեսնում եմ այս խումբը նախագծում, բայց
ձեր անունը ինչ է? Ինչպես Սահակ։ Դուք պատկերացնում եք, որ լինի նույն խմբի կազմը, բայց նոր վոկալիստով։ Նույն խումբը լինի, բայց նոր վոկալիստ։ Բարդ հարց է, պետք է ժողով անեք։ Ինչ բարդ հարց է, բայց հա, եթե դրա պատկերացնում եք, եթե դրա կարիքը կա, այո։ Կարիքը վստահ կա։ Շատ լավ եք նվագում, նաև երգում եք, այսինքն պատկերացնելով չեմ իհարկե զրկի ձեզ երգելուց, որովհետև դուք նաև տեղտեղ հետը կերգեք։ Այսինքն, եթե կարիքը լինի իսկապես, ամեն ինչի կարիքը հետ է գալու։ Որտեղ դա իմ որոշման հետ կապ ունի ձեր պատասխանը այս պահին։ Իհարկե, եթե կարիքը կա, կարծում եմ որ այո։ Իմ կյանքում մարդիկ գալիս են գնում, տան գալիս է ժանանում, ոչ ու թերանում, կեղճպիտներուն կոննեմ ես փնտրում, քանի որ քո ժպիտում արև եմ գտնում, ջերմություն, որ իմ կյանքին է պակասում, մարդկային տեսակ, որ իմ տեսակին չի հակասում, ու բարի հայատ, որ սիրո մասին է խոսում, դրականից քերի հոսքորի միջով է հոսում, արինս գիտու իմ կողքին տովար շղթես գրկի շոքիտ, լրին լսի պանի ասատես տեսիտ տեսիս վարերաս եվ սրտին կո չեմ սիրով, մտիս ուստում քո ժպիտով, մեջ են սարել, մեջ են ձորերիս, որ պետք է ժպիտում, Երկը ընտրված էր այնպիսի տոնայնության մեջ, որ ավելի շատ ես ձեզ լսեցի, Անուշը այդքան էլ վառ չէր։ Անուշ, խնդրում եմ, դուք ինչ-որ մի հատ հատված գեղեցիկ ժողովրդական ներկայացնեք, որ ձեր ձայնն էլ լսեմ։ Հելո տանիս թափքելացի, լանգով զարգի երդի սպացի, կուլոն տուն չեր նստալացի, վայլ է կուլո յաման գուլո։ Լավ տպավորություններ ստացա, ես երգել, որ ասացիք նոր երկա, շատ դուրս եկա, պրեմիերա արեցիք այստեղ, թե ոչ։ Այո, մի հատ բան եմ ասեմ, այս երգը մենք ներկայացրել ենք պրեմիերա նախագծին, քանի որ նախագծը ինչ-ինչ պատճառներով հետաձգվեց, մենք որոշեցինք ներկայացնել արդեն ստեղ։ Երկուսը մեկում։ Այո։ Մենք կարող ենք հետաձգենք, բարի թե կարող ես։ Ամեն դեպքում դուք ինձ համար շատ հետաքրքիր եք երկուսը տել, դու որպես հեղինակ կատարող, դու որպես շատ գեղեցիկ գուլո ներկայացնող, ես ասում եմ այո։ Մերսի շատ։ Ես էլ ձեզ կասեմ այո։ Մերսի։ Այո։ Շնորհակալ ենք։ Միանշանակ այո։ Մերսի Գարչը։ Ես ձեզ ասում եմ ոչ։ Շնորհակալություն։ Չգիտեմ, տամ ձեզ շանսը, եթե կարծես հանդիսատեսը սիրել է ձեզ, ես չեմ կարող գնալ դեմ հանդիսատեսին, ես ասում եմ այո։ Շնորհակալ եմ։ Ճնշում մի գործարեք վրա։ Ես ասում եմ այո։ Շնորհակալ եմ։ Բասիստը շատ դուրս եկավ ես երկրորդ կատարման մեջ, բոմբ էներգետիկայով նվագում էի, շատ գժական։ Ես ձեզ ասում եմ այո։ Շնորհակալություն։ Ես ձեզ ասում այո։ Մերսի։ Մեծ հաճույքով ասում եմ ձեզ այո։ Այդպես էլ շարունակեք, մնացեք նախագծում, ես նույնպես ասում եմ այո։ Դուք արդեն նախագծում եք, շնորհավորում եմ հաջորդ փուլ անցնելու համար, այո։ Շնորհակալություն։ Խմբի անվան հետ համաձայն չեմ դեռ, որովհետև ես ձեր մեջ տեսնում եմ կոմերցիա որպես պրոդյուսեր, և ես ասում եմ ձեզ այո։ Մերսի։
Ես նույնպես ասում եմ այո։ Շնորհակալություն։ Ես այդ էներգետիկան չզգացի, ճիշտ ասած, ես զգացի դուք ցանկություն ունեք այդ էներգետիկան հաղորդելու, բայց էներգետիկա չկար։ Այս փուլում, ինչ կլինի երկրորդում, ասում եմ այո։ Շատ-շատ գործ կա անելու իրականում ձեր խմբի հետ։ Բայց ես շատ եմ սիրում այդ գործը, ես ասում այո։ Ո՞նց է։ Դա, հա։ Բոլորը սիրեք։ Չկա գեր ներվային բանը, չկա՞։ Ահա, ներվային բանը։ Չէ, այդա։ Ուսենց եք շա։ Վերջնորդում եք։ Եմս եք անգամ ծախարում եք, ալտերնատիվ փոփ-ը հաջորդ փուլ։ Կերամ ամարացիի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու Նեապոլիտանական հավաքածուին։ Բարև ձեզ սիրելի ժյուրի, ես սիրելի ժողովուրդ։ Ես ձեզ բոլորիդ շատ եմ սիրում։ Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ։ Հելո։ Հելո։ Ներկայացեք, խնդրեմ։ Հովհաննես Կալոյան, Ջավախք։ Արամ Երեմյան, 42 թիվ, Լիբարան, Բերյութ։ Երևան Պետրոսյան, 63 տարեկան, Երևան քաղաք։ Ես արդեն տեսնում եմ մեկ ընկեր ունեմ ժյուրի կազմում, Շուշանի Կարեշյանը։ Շատ լավ։ Որին պետք է ծանոթենք։ Այո։ Նույնիսկ ընկեր եք։ Որտեղից։ Որտեղից։ Կհիշեցնեք, ես դուք այո, դուք ինձ Վան ռադիոյում հաղորդում եք նվիրել եւ ելույթ ունեցել Վան ռադիոյում։ Ահա, երկել եք։ Ինչպես որոշեցիք մասնակցել մեր X Factor-ին։ Ես ամբողջ կյանքում եղել եմ մուզիկանտ, երաժիշտ եւ փողային նվագախ խմբերում եմ երգել։ Երջախմբում եմ երգել Ֆիլհարմոնիայի Սիմֆոնիկ նվագախ խմբի հետ։ Գևորգ Մուրազյանն է մեր ղեկավարը եղել։ Ճկնավորյանն է եղել։ Հիմա որ ես անցել եմ Թոշակի, երգը շատ եմ սիրում։ Ասի գնամ փոսեմ։ Ինչո՞վ եք զբաղվում, պարոն Պետրոսյան։ Բանաստեղծություններ եմ գրում, երգեր եմ գրում։ Դա ինչ պատահ անում եմ, էլ չգիտեմ։ Երգում եք նաև։ Հա, երգում եմ։ Դե որ խնդրում են, երգում եմ։ Խնդրում եմ։ Ինչի համար եք որոշել, որ X Factor-ը ձեզ պետք է։ Ես երգեր ունեմ գրած, ես կուզեմ, որ իմ երգերս ժողովրդին հասնի։ Շատ լավ, այսինքն կատարելու եք ձեր։ Ես իմ երգերս պիտի կատարեմ, հա։ Շատ լավ, որ երգն եք ընտրել այսօր, որ Հայաստան, Ծովիկնես, Բարալիկ Յարս։ Բարալիկ Յարը ես կուզեմ։ Հա։ Ես ինտերվյու եմ տվել եւ երկել եմ դա իմ մենահամերգից առաջեր, հենց։ Մացակ իմ ռադիո վանը։ Երևանում մենահամերգից առաջեր եւ միանգամից ես Վան ռադիոյով կարողացա ողջունել երկաթայինների բացակայությունից հետո Երևանում չի եղել։ Ես կարողացա ողջունել հարազատ քաղաքին եւ Իսկ որտեղ եք։ Ես Նեդերլանդներում եի ապրում։ Պարոն Գևորգյան, եկեք ընդհանրացնենք։ Դուք Վանաձորից եք, ապրում եք Նեդերլանդներում։ Ոչ, ես ապրում եմ հիմա Երևանում, բայց Վանաձորից եմ։ Երբեմն հրավիրվում եմ, գնում եմ ավտոսահման ելույթների համար։ Ես եկել եմ մեհերին, կարող եմ ասել, Էրիկի ներկություն։ Ես Թիֆլիսում էի, որ ես հատուկ եկել եմ, որպեսզի մասնակցեմ իմ ելույթին։ Շատ լավ, դուք Վանաձորից եք, որ Նեդերլանդներից եկել եք ռադիովան, բայց բնակվում եք Երևանում եւ Թիֆլիսից հատուկ եկել եք, որ այս երգը կատարեք։ Դե, ինչպես ասա Ամերիկայում, ինչպես ասում, this is the name of the game։ Ու նույնիսկ գիտեք ինչ են ասում Ամերիկայում, շատ լավ։ Ես երգեմ Ալեքսեյ Եկիմյանի Ծաղկինց համար երգը։ Ծաղկինց համար, երկրինց համար, ծաղկինց համար, երկրինց համար, ծաղկինց համար, երկրինց համար, ծաղկինց համար, երկրինց համար։ Հերիքեմ մաշեմ ճապեգտ կարող, մենակ տղա եմ քո սիրուտ կարող, դու կանաչ կարմի վարդան ու շահոտ,
ծաղկիրի ցամար, երկիրի ցամար, ծաղկիրի ցամար, երկիրի ցամար, ծաղկիրի ցամար, երկիրի ցամար, ծաղկիրի ցամար, երկիրի ցամար. Պարոն Երեմյան, ես հիմա չեմ էլ փորձի ձեզ խորհուրդներ տալ, որովհետև սա ձեր ճանապարհի սկիզբը չէ, դուք ձեր ճանապարհը արդեն անցել եք, կարծում եմ անցել եք փառավոր, ոչինչ չունեք ինձնից եւ մեզնից սովորելու, դուք ունեք ելույթների կարիք, որովհետև դա ձեզ համար եղել է օրվա հացի պես կարևոր բան, ինչ որ մի պահ դա պակասել է եւ դուք սով եք զգում այդ ելույթներով, ես դա հասկանում եմ, դուք ունեք ելույթի կարիք, հրաշալի այդ կարիքը կարծում այսօրվա համար ապահովեցիք, որովհետև ինչքան հրաշալի է, երբ որ դուք ձեր ճանապարհի ընթացքում ունեցել եք ծափարություններ, կարոտել եք եւ այսպես մի ելույթով այդ ծափարությունների կարոտը հանում եք։ Շատ շնորհակալություն։ Ես բոլորի շատ եմ սիրում։ Իմիջալոս, մենք այստեղ ժյուրի անդամներից երկուսը երգիչ են, որ ունենք, պրոֆեսիոնալ երգիչներ են, ու շատ հնարավոր է, որ ձեր երգերը հավանեն։ Ծովանաման աչեր ունես, ծովի գնես, կարմիր վարդի այդեր ունես, ծովի գնես, ջանիդ մերնեմ ջանես, դու ես, դու իմ ենես, ինչքան նայեմ կհի անամը լավի գնես, աչերդ, աչերդ, սիրունեն աչերդ, պաչելես, պաչելդ, կուզեի պաչելդ, աչերդ, աչերդ, սիրունեն աչերդ, պաչելես, պաչելդ, կուզեի պաչելդ, ես բնության գրգում հոդու համգարնեմ, քեզ եսնելի շեբիտ կարնեմ, կյանքարնեմ, օրը գա, օրը գասնի հույսերով, արի ես ու դու միշտ մնանք նույսիրով, աչերդ, աչերդ, սիրունեն աչերդ, պաչելես, պաչելդ, կուզեի պաչելդ, աչերդ, աչերդ, սիրունեն աչերդ, պաչելես, պաչելդ, կուզեի պաչելդ, կուզեի պաչելդ։ Ես պատկերացնում եմ, ոնց էիք դուք կանանց տենց խելագարաստում սենց սիրուն երկերով։ Ինչ պակլոնյուցաներ ունեիք, ես պատկերաստում եմ։ Հիմա էլ էդ գործի վրա է իրականունքը, որտև նայի վացք կան, նայի վացք։ Շատ ենք ուզում, որ դուք սիրո մասին երկ կատարեք։ Հիմա հայրենիքին մասին ասեմ, հետո սիրո մասին կանգնի։ Հայրենիքց էլ ա սիրո հետ կապված է չէ, Հանուն հայության, ամեր աշկության, մեկ մեկ ու սիրենք, եղբոյ կրչպես, Հայաստան ամեր, թողլցվի սիրով, Հանուն հայության, ամեր աշկության, Հայաստան ամեր, թողլցվի սիրով, Հանուն հայության, ամեր աշխության, մանուկները մեր թոժպտան ուրախ, երկեն ու պարեն միշտ հայերենով, ջահելները մեր թողսիրեն իրար, հանուն հայության, ամեր աշխության, հայոց երկնքում, հայոց լեռներում, թրջունները մեր թողճախրին անգիր, հայոց երկերում, հայոց լեռներում, հայոց երկամեր, թողնչի կրկին, հանուն հայության, ամեր աշխության, հայոց երկամեր, թողնչի կրկին, հանուն հայության, ամեր աշխության, կեցե աստամը, կեցե այյուր։ Այո, և գեղեցիկ անցում կատարենք դեպի սերը։ Սիրո մասին։ Իհարկե։ Դե լավ ասեմ, որ ասեմ։ Սերը թող թրճի։ Այո, սեր։ Չէ, չէ, սերը չի թրճում, սպասեմ։ Սերը։ Քեզ չսիրել է, շատ դժվար բան է, սիրցուքին քեզ է պատկանում, սակայն իմ սիրուն ինչ ես հասկանում, սիրել ավերկա, էլ ինչ եմ սիրում, սակայն իմ սիրուն ինչ ես հասկանում, սիրել ավերկա, էլ ինչ եմ սիրում, ծնվել ենք միան սիրելու համար, սիրել ավերկա, էլ ինչ եմ սիրում, ծնվել ենք միան սիրելու համար, սիրել ավերկա, էլ
Elin kem sirum. Ay sıra karası. Ka elin kem sirum. O da jebatına avar çi sirum. Varum Petra sıra karası. Elin kem sirum. O da jebatına avar çi sirum. Բարո Պետրոսյան, մեկ երկ եւս, մեկ երկ եւս։ Ձեր երկրորդ երկը ստիպում է, որ խնդրենք նաեւ երրորդ երկը։ Դավա չունեմ։ Խնդրում եմ։ Խնդրում եմ։ Շատ բան մեզ կհուշի ես երրորդ երկը։ Ուզում եք մի հակամի չորրորդը։ Ինչի մասին։ Զրո մասին։ Հա լավ, սիրո մասին։ Հա լավ։ Բարը ասեք, ես երաժշտությունը մոտավորապես կարող եմ։ Ինչ գնաստ, դու չես կարաս։ Ինչ բարը ասեք։ Հայց հետո բարը հիշեմ, ինքան էլ խոսում մորանն եմ, անտես։ Կներեք, կներեք։ Ես հեղինակ կատարող եմ։ Ահա։ Համաշխարհային շանսոնի երկնակամարում բավական շատ վաղ աստղ եմ։ Ինձ շատ են ճանաչում։ Եվ ես բացի այդ, ես եկել եմ այստեղ, մի հատ ուրիշ միսիա ունեմ անելու, ես ուզում եմ... Բից բիլը. Ես ուզում եմ համաշխարհային խաղաղության գործին, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի միսիան անել, և իմ երկից մի փոքրիկ կտոր երկել ձեզ համար, երկը կոչվում է «Գեղ Սուրսեն», այսինքն «Պատերազմ բեմում»։ Ես ինքնակենսագրական գիրք եմ գրել, որը կոչվում է «Ճանապարհորդության ողջ հաշվանքը»։ Վաճառվում է մեզ մոտ այդ գիրքը։ Ոչ։ Մի կտոր կարդամ այդ գրքից մի քանի տող։ Ռոտերդամ աշխարհի ամենամեծ նավահանգիստն է, իսկ ես իհարկե այնտեղ էի մի մեծ նավարկության համար։ Ու երբ առաջի քայլերս էի անում բեմում, ու արդեն համեմատում էին ինձ երկրի ամենամեծերի հետ, դա ինձ սարսափելի շփոթեցնում, ներշնչում և պատավորեցնում էր։ Իսկ ով էր համեմատում ձեզ մեծագույն երգիչների հետ, ով էր համեմատում։ Ռոտերդամում, որ նոր սկսեցի բեմական ելույթներ, և իմ մասին շատ է գրվել, նույնիսկ Հայաստանում և արտասահմանում, և Ամերիկայում ես կոնտրակտներ ունեմ, ելույթներ եմ ունենում։ Պարոն Գևորգյան, ինչին է պետք X ֆակտորը այստեղ։ Հենց այդ էի ուզում ասել, ես նոր ասեցի արդեն, ես եկել եմ այդ հասարակական միսիան կատարելու, և վերջապես հիմա ես հոզվում եմ ու հասկանում եմ, որ իզուչ եմ եկել։ Եվ հուսանք, որ այն ինչ նշածով, որ բարձացեցիք ընթացքում ձեր խոսքերով, կարդարացնեք, որտև եթե… Դե հիմա ես իմ հետ միսիան կատարեմ խաղաղության համար և անցնեմ հիմնական երգին։ One shot in your top another in your heart a song to stop the war before it stop us all. One shot in your heart another in my song a stop to stop the war before it stop us all. We didn't make it so magic masquerade. All the strangers are home now once again. All the clowns and masters of fun everywhere. And the flamingo stars put fiesta in the air. Moonlight is the sign that it's time for love. Oh, sunshine, you inspire me so much. Ես գիտակցում եմ, որ ինձ Ռոտերդամում չեն հասկանա իրականում, բայց ստիպված պետք է ստոպ տայ, որովհետև կատարումը ինչքան էլ որ զարմանալի կնչի ձեր համար, այդքան դուրս չեկավ։ Ես շատ եմ ափսոսում, որ ձեզ չեմ ճանաչել մինչև այսօր։ Գիտեք, ստեղ մի հատ էլ։ Եվ հետո ես իմ աֆիշայի վրա ես ասեմ ինչ ագրված հիմա։ Մի նոր վերադարձով եւ անզուգական հեղինակային երգացանքով շարունակվում է Charles Creedence-ի Ray Wonder միջազգային համերգաշարքը։ Ray Wonder-ն շահակում է հրաշք շոխք։ Ես այդպես եմ հասկանում, հարգելի պարոն Գևորգյան, որ դուք այստեղ եկել եք հատուկ միսիայով, որը դուք կատարեցիք, այդ մեսիջը դուք մեզ հաղորդեցիք, մենք ընդունեցինք։ Շնորհակալություն ձեզ բոլորին։
Իսկ ինձ թվում է, որ X-Factor-ը շատ-շատ փոքր պրոյեկտ է ձեզ համար և ուղղակի պետք չի ժամանակ ծախսել այս պրոյեկտի վրա։ Ես իմիսյան կատարեցի շատ ուրախ եմ, շատ հիանալ ժամանակ ընկերներ տեսած ծանոթացա բոլորի հետ, շնորհակալություն բոլորի հետ։ Գիտակցում եմ, թե ինչ մեծ զբաղվածություն ունեք ու ինչքան մեծ շրջագայություններ են ձեզ սպասում։ Ինձ թվում է, կարելի է զիջել մնացած մասնակիցներին, որպեսզի նրանք շարունակեն այստեղ մնալ։ Շնորհակալություն։ Ես իմ միսիան կատարեցի շատ ուրախ եմ, որ եկա։ Այո, այո։ Շնորհակալություն ձեր միսիան։ Այնպես որ ձեզ ամուր առողջություն, որպեսզի բոլոր ձեր երազանքները իրականանան։ Ոչ։ Շնորհակալություն ձեզ բոլորին։ Ստեցություն ձեզ, պարոն Գևորգյան։ Հա։ Շատ ուրախ եմ, ես կարողացա իմ ասելիքը ասել եւ խաղության համար մեսիջը հաղորդել։ Շատ լավ ելույթ ունեցա, շատ գոհեմ։ Ձեզ բոլորին շնորհակալություն։ Վերջ, քեզ ենք շնորհակալ։ Հերկ ջան, հաջողություն ձեզ, ստեցություն։ Ավելացնելու բան չունեմ, ես չեմ, որ ձեզ պետք է սովորեցնեմ, ես չեմ, որ ձեր երգը պետք է դատեմ, ես չեմ, որ ձեզ հետ պետք է աշխատեմ։ Դրա համար այս նախագծի համար իրոք ես էլ եմ ասում ոչ ու անչափ շնորհակալություն ձեզ ելույթի համար։ Շնորհակալություն բոլորին։ Ապրեք, դուք ապրեք։ Բոլորքից շատ եմ ցնում։ Որպես մասնակից, ով պետք է նաև երգի ուրիշների երգերը, կարծում եմ դուք նույնիսկ չեք ձգտել դառնալ, դրա համար ուղակի ուղակի տենց թրուցիկ, այնքան որ մյուս փուլի համար ես ձեզ տենց ասում եմ ոչ, բայց երկեր հետ կապ չունի, սա զուտ որպես երկեր։ Ուրեմն շնորհակալ եմ։ Մենք էլ շատ շնորհակալ ենք, որ եկաք։ Պարոն Պետրոսյան, շնորհակալություն ձեզ, բայց ցավոք ես պետք է ասեմ ոչ։ Դե լավ, աստված ձեզ պապան Ժորջան, կանդում ենք մյուս տարի։ Շնորհակալություն։ Ողջույն։ Ես Հովհաննես Թմալեքսանյան, 22 տարեկան, քաղաք Երևանից։ Ողջույն։ Ողջույն։ Դուք X-Road խմբից եք, չէ՞։ Կպատմեք մի քիչ վոկալիստը։ Մի տարի առաջ կանչեցին ինձ որպես վոկալիստ։ Խումբը արդեն ունի 2 տեսահոլովակ, ունենք երգեր։ Մասնակցել ենք ռադիովան իմացանակաբաշխությանը 2015 թվականին, հուլիս ամսվա, որպես բացահայտում ենք եղել։ Ես Հովհաննես Ալեքսանյանն եմ, քաղաք Երևանից, 22 տարեկան, երգում եմ 6 տարեկանից, 6 տարեկանում հենց ընդունվել եմ Ջիվանովան աշխական դպրոցը, 12 տարի սովորել եմ, այնուտև ավարտել եմ, հետո ընդունվել եմ Կոմիտասի համապետական կոնսերվատորիա ջազ վոկալ բաժինը, դրա հետ միաժամանակ գնացել եմ ծառայության Հայոց բանակում, մասնակցել եմ տարբեր համերգների Եվրոպայում, վերջին համերգը, որ եղել է, տվել է արդեն Ամերիկայի Ունեցյալ Նահանգներում, Ալեքս թատրոնում, հիմա երգում եմ X-Road Rock խմբում, երգը հանեմ, որպես նաև ներկայանում։ Իմ կյանքի ջուրը, հովանընթաց ես ծարավեն, եղիր իմ համբույրը, իմ կյանքի ջուրը, այս գետից թողմի սնդեն, ունեցել ենք բեմ արդեն խմբի հետ կապված, ռադիովանում ենք մասնակցել մրցանակաբաշխությանը 2015 թվի հուլիս ամսվա բացահայտում։ Շնորհավորում ենք։ Երգում եմ տարբեր ոճերում, երգում եմ ռոք, երգում եմ բլյուզ, երգում եմ մետալ, երգում եմ սոուլ, չեմ երգում պոպ, երգում եմ նաև կլասիկա, արիաներ։ 3 գործիք եմ տիրապետում, բառաբան, գիտար, դաշնամուր։ Ինձ բերեց X-Factor իմ ցանկությունը, այսքան ժամանակ կար եմ, որ չէի մտածում գայ։ Չգիտեմ, ուզում եմ մասնակցեմ, հետաքրքիր է, էլի։ Ֆիոտիկի բեմա, ասենք, փորձա շփվել մասնագետների հետ, լսել կարծիքներ, ինչու՞ չէ նաև ռեպերտուարի առումով նոր երգեր։ Վստահությամբ հա միանշանակ, վստահությամբ եմ եկել։ Միանշանակ տեսնում եմ, հա, չեմ թաքցնի, ունեմ լավ տվյալներ վոկալային, այդ ես միանշանակ խոսքս կապացուցեմ գործով, որտեղ ունեմ երկար տարիների կրթություն, շատ մասնագետների կողմից էլ արդեն ունեցել եմ շատ լիքը ու լավ կարծիքներ։ Ինչ եք կատարելու։ Կատարելու եմ Անչեին մելոդի իմ տարբերակով։ Հասկացանք, շատ լավ, լսենք։ Lonely time.
Շատ համեստ եք բեմի համար, իսկապես, շատ համեստ եք բեմի համար և շատ, շատ լավ եք երգում, իսկապես, շատ լավ եք երգում, միևս մեկ անգամ բարձր ծափար ենք ընդունում։ Այս երգը ունի բազմաթիվ տարբերակներ, բայց այս տարբերակ այն չեն մելոդի Ջորջ Բենսոնի տարբերակ, իմ ամենասիրելի տարբերակներից մեկն է, և կարծես սրտիցս երգեք, ես միանգամից ուզում եմ ձեզ ասեմ այո առանց որևէ, այո։ Շնորհակալ եմ շատ։ Ես լսել եմ ձեզ մի երկու տարի առաջ, հետո մեկ տարի առաջ ու այսօր, և ես զգացի, որ ինչքան մեծ տարբերություն է ձեր երգելու մեջ, ինչքան եք դուք աճել, ինչքան եք դուք բարձացել, այսօր ցույց տվեցիք այն, ինչ որ դուք կարող եք անել, և հմտացած եք արդեն, շատ գեղեցիկ էր ապրեք, կար բաներ, որ ինչ այդքան էլ դուր չեկավ, բայց ընդհանուր շատ լավ էր ամեն ինչը։ Գերազանց երգեցիք, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հետաքրքիր է, որ տպավորությունն է, որ երկու հոգի են բեմում կանգնած, դու և ձայնդ, որովհետև դու և ձայնդ կարծես իրար հետ կապ չունենաք։ Չեմ տեսել երևի նման բան, նման ձայն, հնչեղ, շատ գեղեցիկ, շատ ճիշտ երգել ու այդքան անտարբեր, իսկապես եմ ասում, շատ հետաքրքիր, դեմքդ այսպես, անտարբեր շատ գեղեցիկ երգում ես։ Շատ գեղեցիկ։ Շատ հետաքրքիր, ինչ որ բանա, որ ես չեմ տեսել, ես կուզենայի օրինակ մի քիչ էմոցիոնալ լինես, որովհետև երգը դա էմոցիա, հոգի է, երաժշտությունը ծնվում է որտեղից, էմոցիաներից։ Դներեք մի բան ասեմ, ինձ թվում է ես շատ էմոցիոնալ եմ։ Դա քեզ թվում է։ Չի երևում, թվում է։ Դա իսկապես քեզ թվում է, որովհետև բեմում այսպես շատ անտարբեր ես, անտարբեր գեղեցիկ երգում ես։ Հետաքրքիր չէր քո կատարումը, բայց դու շատ յուրահատուկ սիրուն ձեն ունես, դրան որ գումարես յուրահատուկ էմոցիաներ, որ առաջանում է քո մեջ, ինձ թվում է գժական բան կտեսնեն բեմի վրա, էլի, բայց մենք մեզ ու քեզ պետք է տանք այդ հնարավորությունը այդ տեսնելու,
Կարծում եմ մենք մեզ չենք զրկի դրանից, մնում եք դուք ես չզրկես, ես ասում եմ այո։ Շնորհակալ եմ շատ։ Ես ևս ասում եմ այո։ Շուշանիկ Ռոբերտովնա պետք է դերասերի եւ վերադարձեք։ Դու չես ասա այո։ Բայց լավ է, Շուշանիկը ոնց բան էր ուզում ասել, հավանեցա։ Այո։ Ասում եմ ես։ Շուշանիկը բարձ չէ, թե ում ասեց, բեմում էլ բարձ չկա։ Հովանես, Շուշանիկը բան էր ուզում ասել, չորով եկար։ Շատ կարևոր մի հատ այո եք բաստողել, որը կասի հիմա Շուշանիկ, ասեք այո։ Ես ասում եմ ձեզ այո, Հովանես ջան։ Շատ շնորհակալ եմ, մերսի։ Այո։ Տաղանդ, Հովանես, Գրիշա Շատաչյան։ Միանշանակ ընդունում եմ ժյուրի բոլոր կարծիքները, որովհետև ճիշտ էին, կապված էմոցիաների հետ, կապված բեմական իմ գեսվածքի հետ, միանշանակ կա աշխատելու տեղ, ես սիրով կանեմ ամեն ինչ, որ հասցնեմ այն մակարդակի, որ արդեն բավարար լինի մասնակիցների կողմից, եւ նաեւ ես ինքս հասկանամ, որ արդեն ինչ որ առաջընթաց կա մոտս այդ ամեն ինչի հետ կապված։ Այսքան։ Բարև ձեզ։ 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 Ինչու ներկայացեք։ Սոյա Բարաղամյան, 16 տարեկան։ Խնդրեմ։ Մովսեսյան Արմեն, եկել եմ Լոռու մարզից։ Քանի տարեկան եք։ 18 տարեկան եմ։ Պատմեք, ով եք դուք։ Դիանա, Լիանա։ Զուգեր եք։ Այո։ Իսկ երկի հետ ինչ կապ ունեք երկի հետ։ Երաշտական դպրոց եմ ավարտել։ Ինչ բաժին։ Չգիտեմ, ընտաշնամուրի։ Ինտես փոքրիչ եմ իշկամ, ոնց է։ Լավ, դաշնամուրի։ Բայց կնկարագրեք այն գործիքը, որով ես նկարագրել, վագել է, կարող է դաշնամուր չի։ Հիշում ես ոնց եղավ այդ պահը քո կյանքում, որ դու վայ, ես կարողանեմ երգել օրեն։ Դե տանեցիները չեն սիրում, որ բարձր ձայներ դրա համար, եւ որ տանը չէին լինում, տանը չլինելու ժամանակ հասկացա։ Ձեր տանեցիները առաջ անգամ տնից դուրս են եկել 2 տարի առաջ։ Ես ես տեսել եմ հիշապտի օրը, դուք ի՞նչ եք հիշում։ Որտե՞ղ։ Մենք նկարվել ենք իրար հետ։ Ահա։ Բա հիշեցիք, չէ՞։ Նկարվել եք։ Ո՞ւմ հետ եք նկարվել։ Գարիկի եւ ծեր։ Հա։ Ահա։ Բա այ իրանք այդպեսին են, ասում են, որ հիշում են, բայց չեն հիշում ոչ մի բան։ Ինչի՞ ծառա բեռնված եք դուք, չեք հիշում։ Tell me why ain't nothing but a heartache. Tell me why ain't nothing but a mistake. Tell me why I wanna never hear you say. Բարև ձեզ, հազար բարև ձեզ, բարով եք եկել։ Արինացս նկարվենք։ Որքան ցաղ է, որքան ցաղ է, որ չտեսա։ Yes I know it's too late, but I want it that way. Tell me why ain't nothing but a heartache. Tell me why ain't nothing but a mistake. Tell me why I never wanna hear you say. Մենք լրիվ դուք մեջն եք, բայց Դավիթն էր դուրս է տան։ Չեմ կարծում, որ ավելի լավ կարող էր ստացվել ու ինչ-որ լարվածություն քեզ խանգարի։ Իրեն մերսիմ ձեր համար չի լսում։ Դե ձեն պետք է ունենաս, որ լսես, ցավը տանը։ Դու իմ լույսն ես,
դու դուի փոստ սիրո չկնայա իվրցին երկի մենք դու հետ ունենք երկի հետ վերջը միսաժի կողքից ես մի հատ մոմենտ կար որ արդեն վախեցա տեսար ոնց կարմր է այդ բան տենց մի տես տանջի մեկ էլի խնդրում եմ ձեզ այ Սկով եք նման և ձայներով եք նման, հետաքրքիր համար է։ Նացինք, ready։ Արդեն գիտեմ ժույն չէ ասելու սխալ երկ եք ընտրել, պետք չեր սա, զբաղվեք ձեր գործով, այն այք, հիմա լսեք, այս ասեցի չէ, բերջ։ Այսօր անցնելով չի ամեն ինչ, կարևորը լավ ելույթ ունենաք, ելույթի համար անցնեք։ Ժամանակը կգա, կգա քեզ բեմից կերկեք, ինչ եք ձեզ տանջում։ Դուք իմ նման եք, դուք համբերություն չունեք։ Ինձ ավելի վատ բաներ էին ասում, երբ ես 16 տարեկանի։ Հուսով եմ կհասկանաս մեր որոշումները, և եթե հանկարծ չհասկանաս, չընդունես և դուրս գաս ինչ-որ բաներ ասես, միանգամից ասում ինքդ որ կաս։ Որովհետև ոչ միայն կոկորտն է կարևորն, աչքերը, բավասկը և ամեն ինչը։ Ու այս փախած ֆանտաստիկ մելիզները, որ գալիս է ձախից, իմ և քո աչից։ Ինչ ակա։ Ինչը քեզ նորից հետ բերեց X-Factor։ Կիսատ մնացած ճանապարհը։ Հա, քո խմբից էր Վարդան։ Այո, Վարդանը իմ խմբում էր, իմ տասնյակ։ Անդրե ջան։ Լավագույն։ Այո, այո, Գարիկ ջան, այո։ Enorme irrecuperabili, io non sono più il tuo pensiero. Non sono più il amore vero, sono dolce confondo amore che non mangi più. Marcia, Karma Eli, Karma Eli, Karma. Era mi ricar. Perché tu non sei più tu, ma perché? Չգիտեմ որտեղ նայեմ, ստեղ նայեմ, ընդեղ նայեմ։ Կինոգամա, նուսարմակոմա։ X-Factor 4-ի հիտը երկենք։ Я люблю тебя до слёз, да? Սիրո մեջ։ Սիրո մեջ։ Սիրո մեջ։ Ես ասեմ երկեն, ասեմ։ Սիրո մեջ։ Սկարայի կիկստայի։ Որ չկործնես նրան։ Ոչ կործնես նրան։ Եթե դու ուզում ես պահել քո սիրուն, պետք է նենց անես չկործնես քո սիրուն։ It's not coming away can. Every road I had to break, hey yeah. It's the risk that I'm taking. I am never gonna shut you out. Everyone I'm looking now, I'm surrounded by your embrace. And baby I can see your halo, I know it my saving grace. And everything I need and more is written all over your face. And baby I can feel your halo, flame on fade away. Halo, I can see your halo. Halo, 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 halo. Որոշել ես աղջկա տոնանության մեջ երգել մի օկտավան ներքև։ Դժվար է, ռիսկային երգել։ Ինչ? Ռիսկային էր ես երգել։ Ընդհանուր այնքան էիք լսել Բիոնսեին, որ ձայնը չեք կարողացեք կոփի անել շարժումներից, ինչ որ բան Բիոնսեի վերցեցիք։ Դե չի լինի։ Ես Նարեկ, Նարեկ, Նարեկ։ Ես մանյարաները, որ սովորել եք հայելու դեմ, սպես մեղմիկ։ Ճիշտ ասած, հայելու դեմ կողնելու սովորություն չունեմ։ Իսկ ինձ թվում էր, որ ունեի։ Մեծ սիրով լսում էի, բայց չէի կարող նայել։ Երեկ այնքան մեծ դժվարություն ու այդ ոչ բառը ասում։ Raise your voice, 16 sounds may break my bones. Talking loud, not saying much. I'm
շնորհակալ եմ։ Եկեք դուք շնորհակեն, ավելի լավ է ստացվում։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ապրեք։ Այ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն երկչախմբին։ Պետք է գաք, անիմաս դես սենց ասեն, ես մի արա, այն մի արա, մազեր կասեն աճացրու, չգիտեմ, մազեր տեսակի բան կա, դես դա պետք։ Այդ չէր ցանգարի։ Շատ լավ եք, այսպես դրա համար ասում եմ ոչ։ Մենք ասում ենք ձեզ այո։ Вы, ребят, циники, брат, вы циники, ребят. Մենք ասում ենք ձեզ այո։ Ոչ չեմ հավատում։ Ես չեմ հավատում, ոնց եք ասել այո, вообще։ Չեմ հավատում։ Ուզում հետ կանչեմ ասեմ ոչ։ We are still having on, but now it's our turn to call. So half our diplomas. Oh, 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 oh. And wave up to the crowd and say, can't find a bone. Oh, it's our time to go, but at least we stole the show. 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 The show. Please, please tell the show. Երկելըդ, որը որ երկում էր, եթե չնայի, որ պտտվեի, ինձ կթվար, որտեվ շարժու ձևով, այսպես հակու կապով ավելի հայկական իրավիճակ էր, բայց ընտրածըդ երկը, չգիտեմ, ես հասկանում եմ Գարիկը ինչա ուզում ասի, ուզում ասի, որ դուք ձերը գտեք, բայց դուք դրա համար եք եկել այստեղ, որպեսզի մենք օգնենք ձեզ, գտնեք ձեր դեմքը։ Լավ ասեցի։ Շատ բոմբեց էր։ Դուք ունեք Дельфины, русалка, сюжет этой песни мне подсказала гитара. Дельфины, русалка, не пара, не пара. Մի հատ աղջիկ գրեց, անունը չեմ հիշում, կարող աշխատ, չգիտեմ, գրել էր այդ քո Հերիկ չի Անդրեից ձեր Արնես։ Ով Հերիկ չի Անդրեից ձեր Արնես, այդ քո հումորները, որ սահզգում ենք, որ վառված ես։ Ադմինիս ասի մի բան գրի, ադմինը գրել իրոք շնորհակալություն, որ դուք սա գրել եք, որտեղ ձեր օգնությամբ Գարիկի կյանքը փոխվեց։ Նա ամեն ինչ հիմա հասկացավ։ Նա խնձում է վրա Անդրեից կողքնես նստել։ Андрюш, ты женился, что ли? Нет. Не женился еще? Че? Че, ара, аранц мес харсаник е сале на атуре. Гамстана стех, стех гамстана с орган. X-фактор мэм псак. This one lonely was have changed the way I feel. Лава, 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 инч лава, верч апэл. The way I feel. Оф. Ես աղջիկ երկի խմբի հետ եմ աշխատում։ Nothing knows that is not you're not here. So where are you? I've been calling you. I'm missing you. Memories turn to dust. Please don't bury us. I got you. I got you. Running, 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 running for myself no more. Թերություններ շատ էին, որտեղ որ ոգևորվեցիր, դու կորցրեցիր տոնայնություն, ձայնդ գնաց բան, բայց այդ սաղ զգացվում է, որ ունես ու։ Հուսամ դու այդ հնարավորությունը կունենաս ու հաջորդ ելույթին մեզ կգոհացնես, ես ասում եմ այո։ Ասում եմ այո ձեզ։ Մերսի։ Հանդիսատեսին կարողանում են համոզել միայն արտիստները, դուք համոզեցիք, ապագայում պատկերացնում եմ ձեզ որպես արտիստ, ես ասում եմ այո։ Մերսի։ Իսկ արտիստների կողքին լավ պրոդյուսերներ են պետք, ասում եմ այո։ Մերսի շատ։
չգիտեմ, չեմ պատկերացնում, որ մեկը ունենա այսպիսի տեմբր և ես ասեմ ոչ, ես ասում եմ այո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ, ես պիտի ասեմ ձեզ ոչ։ Ցավոք, ես ձեզ պետք է ասեմ ոչ։ Շնորհակալություն։ Ասում եմ այո։ Շնորհակալություն։ Ես ասում եմ այո։ Շնորհակալություն։ Ախր բոլորը հաշվի չառան, բոլորը ինչ-որ պակաս բան ասեցին, որովհետև ձեզ ոչ թե պետք է ասել այո, այլ այո, այո։ Երկու այո, շատ այո։ Շնորհակալություն շատ։ Այո, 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 այո և այո, այո։ Ալո, մամ, մամ, ասել ենք, ենիք այո, մամ, ասել ենք, ենք ենք ենք, հա, նա մեր չատրեցինք, մամ, մենակ գարիքն ասա չէ, բայց ձե ոչ ինչ, էլիք աշխատ ենք անգախամային չէ, չէ, չորդերը տպվվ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 վ Можете меня поздравить, я прошел. Алло. Анкера Арстамян. Аган. Ты меня напарился. А, все равно. Мерси, шот, Анкера Арстамян. Чурка Тойова. Ժյուրիի անդամները 12 օր շարունակ լսեցին հազարավոր երիտասարդների, մոտ 150-ից ավելի մասնակից հաղթահարեց լսումների փուլը, սակայն նրանցից յուրաքանչյուր խումբ կանցնեն 10-ը։ Ժյուրիի անդամներին սպասվում է եւս մեկ փորձություն ընտրել լավագույն 10-ին, նրանց սպասվում է բարդ աշխատանք։ Մի տեսակ չեմ պատկերացնում իրան։ Իրանք միգուցե այդ օր առանձնանում են ինչ-որ բան, բայց այս ընդհանուրի մեջ լավագույնների մեջ արդեն հետ են մնում։ Ակնհայտ բոմբ չի, բայց մեջն է, որ հետո է երևում։ Ինչ որ մեկը հաղթում է կամ հաստատ ֆինալ ու ցույց են տալիս իր պատմությունը, ոնց ինքը սկզբում տենց չէ ոնց էր վերջում, այդ պատմությունն եմ ես ուզում ենք ստանալ։ Մենք եկեք տենց ավելի խորը նայենք, տեսնենք ոչ թե ակնհայտ, այլ այն ինչ որ կարա դառնա ակնհայտ։ Նախագծի ընթացքում ինքը կհասցնի անել այն ամեն ինչը, ինչ որ պետք է։ Միգուցե ինչ որ մեկը իր փոխարեն ավելի լավ դա անի։ Ինքը հաստատ ֆինալիստ է իմ համար։ Դուք ես իր մեջ պոտենցիալ տեսնում եմ։ Եթե ինձ ընկներ տղերքի խումբը, ես կուզենայի իր այդ աշխատեի։ Ես օրինակի համար, ինքը պատրաստի կերպարա, ինձ համար, պատրաստի կերպարա։ Ես շատ եմ հավատում։ Ես կարծում եմ, որ միշտ էլ տեղ կա աշխատելու։ Ընդհանրապես երկել չգիտի, ես զարմացած եմ, ոնց ենք մենք այո ասել և ոնց ենք հայտնվել երկրորդ փուլում։ Մենք շատ բարի ժուրի ենք, ոնց ենք անցկացրել, ես չգիտեմ։ Ես աշխատող տեսակ, գարիկ, ես աշխատող տեսակ նա։ Չէ, շատ, շատ լավնա, շատ լավնա, ախր նայք էլ ինչքան լավնա, շատ տպավորվեց, նաք ես իր հետ շատ լավ կաշխատեի։ Ինձ դուր չի գալիս ընդհանրապես ոնց է երկում, ասենք այդ փուլում, առաջին փուլում միգուցե հետաքրքիր էր, բայց ես հիմնական մասնակիցների մեջ շատ թույլ եմ։ Իրա անցնելը, եթե ես չեմ հասկանում, 500-600 դուրս մնացած երեխա չի հասկանա։ Ինքը շատ լավն է, ես օրինակ իր այդ հաստատ կաշխատեի, նույնիսկ իմ թիմում ֆինալիստ եմ տեսնում իրեն։ Մի անշանակ, եթե ինքը լինի, այսինքն իմ տասնյակում, իմ 4-ի մեջ վստահ չի մտնել։ Հաստատ սխալի երկան։ Ես իրան տեսնում եմ 10-ի մեջ։ Բան չունեմ ասելու, բայց գոնե ինչ որ բան ցույց տվեց այդ աղջիկը, ինչ որ տվյալ ամեն անկեղծություն, համեստություն, ամենավատը չէ, հավաքվածություն։ Ողջույն սիրելի մասնակիցներ, սկսում ենք մեր շփումը այսօրվա ժպիտով, որովհետև իրոք ժպտալու առիթ ունենք, քանի որ այստեղ ովքեր որ կան, մի փուլի շրջանակներում ապացուցել են, որ իրանք արժանի են գոնե լինել քննարկման սեղանին։ Միակ պատճառը, որ կարող է ձեզնից ինչ որ մեկը չանցնի հաջորդ փուլ, դա այն է, որ հաջորդը, որը կանցնի հաջորդ փուլ, աչքի ընկել մի ֆակտորով, որը կոչվում է X ֆակտոր, որը հետո պետք է բացահայտվի։ Դուք կարող եք
չհասկանալ ժյուրիի որոշումը, բայց մենք բոլորս ունենք մեկ նպատակ՝ ունենալ մասնակիցներ, որոնց հետ մենք կարող ենք աշխատել եւ որոնց միջոցով մենք կարող ենք ունենալ Հայաստանի X ֆակտորը 4-րդ անգամ արդեն։ Եվ այսպես առաջին խումբը, որին մենք բոլորս պետք է սրտան շնորհավորենք, 1284 համար, համար 11 85 32-20 Վերջին խումբը, որ անցնում է X-Factor 19-11 Ձելի տղաների խումբ մասնակիցներ, ովքեր անցնում են տղաների տասնյակ։ Եվ առաջին մասնակիցը համար 637 Աբրահամ Խուբլարյան։ Շնորհավոր Աբրահամ։ Համար 1404 Էդգար Ղանդելյան Համար 2022 Վարդան Խաչատրյան ১৮৭৮ Ռաֆայել Բադալյան Համար 1672 Վարդան Գալստյան Համար 1154 Արեգ Մխոյան Յուրի Ադամյան Մասնակից համար 275 Լեո Չուգուրյան
Համար 619 Հրաչ Սաֆարյան։ Եվ վերջին մասնակիցը, ում ծափողություններով մենք կասենք բարի գալուստ X Factor Radio Pool, 502 Քերո Փովելյան։ Եղել եմ ձեր կարգավիճակում բազմիցս, առաջին դեպքն է, որ հակառակ կողմում եմ նստած։ Կանոնները այնպես են, որ պետք է ընդգրկվեն ընդամենը 10 հոգին, առաջին հաջողակ մասնակիցը, այսքան հրաշալի մարդկանց մեջ, դա Դավիթ Շախալյան։ Շնորհավորում ենք ձեզ։ Համար 50 Արտյոմ Հակոբյան։ Համար 327 Էդուարդ Աղաբալյան։ Շնորհավորում ենք ձեզ։ Հաջողություն, նախագծում։ Հինգ հարյուր 47 Հովանես Ալեքսանյան, ծափարենք։ Շնորհավորում ենք ձեզ, Հովանես։ Երեք հազար 116 Արմեն Բադալյան, ծափարենք։ Շնորհավորում ենք ձեզ, Արմեն։ Համար 1983 Հարություն Հակոբյան։ Երկու հազար 69 Ռայա Հակոբյան։ Շնորհավորում ենք ձեզ, Ռայա։ Երկու հազար 96 Նարեկ Խաչատրյան, ծափարում ենք նրան։ Մնաց մեծ մեկ մասնակից և վերջին մասնակիցը, նրա թիվն է 200 Վահրամ Յանիկյան։ Բարդ որոշումը հենց այս խումբը ձևավորելիս է եղել,
ընտրել 10 հոգի այսքան գեղեցիկ, տաղանդավոր և յուրահատուկ մասնակիցներից։ Եվ առաջին մասնակիցը դա համար 2012-ն է, Ալինա Հովսեփյան։ Համար 433, Հասմիկ Կարապետյան։ Հազար 614-ն է, Նելի Բադալյան։ Տասնը 7-69-ը Մոնիկա Միրզոյանն է։ Հաջորդ բախտի ծրարն է բացվում համար 1836 Անժելիկա Բարսեղյանի համար։ Կոզար 991, Ինա Սայաձյան։ Երկար 61-ն է, Մարի Հունանյան։ Հիսունիննը, Զոյա Բարաղամյան։ Երկու 2021, Ձյանա Հարությունյան։ Ավոք սրտի ընդամենը 10 տեղը։ Դա համար 2000-ն է, Մանե Մարիամ Բաղդասարյան։ Some people wait a lifetime for a moment like this. A moment like this.
Մենք ունենք եւս մեկ մասնակից, ով որ անցել է հաջորդ փուլ ձեզ հետ միասին, բայց նա այս պահին չի գտնվում այստեղ Հայաստանում եւ նա ընդգրկված է մեծերի խմբում։ Մենք հիմա կփորձենք նրա հետ կապ հաստատել եւ շնորհավորել նրան։ Валерия, здравствуйте. Вас беспокоит с армянского X-фактора. Вы прошли в следующий тур. Мы вас поздравляем всей командой и, конечно же, ждем в Армении. Так что приезжайте к нам. Еще раз поаплодируем. Շնորհակալություն բոլորին. Արդեն կհանդիպենք հաջորդ փուլում, ձևավորված արդեն իսկ տասնյակներում. Եվ այսպես երկար և բարդ ընտրությունից հետո վերջապես խմբերը ձևավորված են։ Ով որ խմբի հետ է աշխատելու, ժյուրիի անդամները դեռ չգիտեն։ Այս եթերաշրջանում ժյուրիին խումբ բաշխելը վստահվել է հերոստատիտողներին։ Մեկ շաբաթ տևած քվերկությունն ավարտված է։ Հերոստատիտողի որոշումը ժյուրիի անդամները կիմանան հաջորդ շաբաթ։ X-Factor ամենահետաքրքիրը դեռ արժևում է։